Հաղթարադատության նախարարությունում այսօր սեպտեմբերի 6-ին այցով եղել է Սերժ Սարգսյանը։ Նախագահը նախ ծանոթացել է նախարարության աշխատանքային պայմաններին, հետո հանդիպել աշխատակիցների հետ, լսել նրանց պատրաստած զեկույցները, պատասխանել հարցերին։ Այցից հետո նախարարն իր տեղակալների հետ մասնակցել է մամուլի ասուլիսի, պատմել հանդիպման մասին, պատասխանել լրագրողների հարցերին։ Հանրապետության նախագահի կողմից յուրաքանչյուր ոլորտում եղել է այդպես հարցադրումներ, եղել է բաց քննարկում, քննարկմանը մասնակցել են յուրաքանչյուր տեղակալ, ներկայացրել է իր ոլորտին վերաբերվող խնդիրները, առավել մանրամասնորեն նախագահը ուղղել է հարցեր, ստացել պատասխաններ եւ դրվել այդ խնդիրները, շարունակել այս բարեփոխումների այն ուղղությունները, որոնք կան, եւ մտածել այն խնդիրների առջեւ, որոնք սրանցից ծակելու են։ Որպես խնդիրներ առանձնացրել ենք երբեմն որոշակի դիմադրություն այլ կառույցների կողմից, ներքին դիմադրությունը դեպի նոր արարությունը, դեպի նոր մոտեցումները, դեպի նոր լուծումները, ինչը թերևս բնական է, եւ այնպես չի, որ արտադրության նախարարությունը իր բոլոր որոշումներում վերջին ճշմարտությունն է ասում եւ մյուս կառույցները արհեստականորեն են դրան դիմադրում, երբեմն կան օբյեկտիվ անհրաժեշտություն այդ դիմադրության, որտեղ այդ դրա արդյունքում էլ ծնվում են նոր որոշումներ կամ նոր լուծումներ են դրանց տրվում։ Լրագրողների հարցերի մեծ մասն ուղված էր քրեակատարողական հիմնարկների խնդիրներին, սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի ստեղծմանը։ Ինչ վերաբերվում է քրեակատարողական ծառայությանը, ապա այստեղ պիտի ասեմ, որ դերևս ամենախոցելի ոլորտն է շարունակում մնալ արտարադատության նախարարության համար այս պայդրությամբ, թեպետ գերբնակեցումը մեղմացված է, բայց այնուամենայնիվ գերբնակեցման խնդիր մենք շարունակում ենք ունենալ, հիմնականում, բայց դա փակ ռեժիմ իրականացնող քրեակատարողական հիմնարկների համար է, բայց խնդիրները ինքն գերբնակեցում, ենթակառուցվածքներ, կադրեր եւ տասնյակ այլ սուբյեկտիվ գործոններ, որոնք կան այսօր մեր քրեակատարողական համակարգում, շարունակում են մնալ։ Նախարարի խոսքով սահմանադրության մեջ բարեփոխումներ կատարելու մասին անընդհատ է բարձրաձայնվել եւ հիմա ստեղծվել է հանձնաժողովը, որի միջոցով հնարավոր կլինի ի հայտ բերել այն ոլորտները, որոնցում անհրաժեշտ են փոփոխություններ։ Եթե ես իմանայի, որ դրույթներում են փոփոխություն կատարվելու, ես հանձնաժողով նախագահը չէր ստեղծի, կանձնարարեր արտարադատության նախարարին, կասեր՝ «Բեր այդ դրույթները, ներկայացնենք հասարակությանը»։ Կար անհրաժեշտություն, այո, կար։ Նման անհրաժեշտություն կա եւ հրամանագրի պրեամբուլայում դուք կարող եք դա տեսնել, թե նպատակը որն է՝ մարդու իրավունքների երաշխիքների, առավել մարդու իրավունքների առավել իրականացման երաշխիքների ապահովում, իրավունքի գերակայության ապահովում, իշխանությունների միջև առավել արդյունավետ զսպումների հակակշիռների մեխանիզմի ամրագրում և կառավարման արդյունավետության բարձրացում։ Նախագահի հետ հանդիպման ավարտին Սերժ Սարգսյանն ուղերձով դիմեց նախարարության աշխատակիցներին. «Մենք մտել ենք մի փուլ, երբ պետք է իրոք մեր ջանքերն ավելացնենք։ Մի կողմից պետք է բարեփոխումները շարունակենք, հասցնենք տրամաբանական ավարտին, մյուս կողմից էլ պետք է կարողանանք նոր գործընթացը, որն սկսել ենք կապված մաքսային միության հետ, առաջ տանել։ Մենք հսկայական աշխատանք ունենք կատարելու, մինչև 50 լուրջ փաստաթղթեր պետք է տանենք ազգային ժողով, իսկ այդ փաստաթղթերի պատրաստման հիմնական բեռը և բազմաթիվ այլ խնդիրներ ձեզ վրա է լինելու»։ Տաթևիկ Ղազարյան, Դավիթ Ավետիսյան, CivilNet.